մար որովհետև արդարություն կասնակավարի մեջ անմեղ մարդկանց ձերբակալում են տանում են բանտ նստացնում չեն իմանում որ եթե այդ ապարատուրա լիներ այդ բժիշկը այդ գործողությունը կատարեր գնան իրաց թշնամուն կտնեն գնան կտնեն են ովքեր որ դանակահարել այն մարդկանց բռնը ոչ թե բժիշկները որ ժողովրդին կյանք են տալիս այն մարդկանց են տանում ձերբակալում դա ճիշտ է անարդար աշխարհ է դուք ծանոթ եք բժիշկին ոչ ծանոթ չեմ ոչ էլ գիտեմ ովա ուղղակի որպես բժիշկ դրա համար եմ եկել անունը լսելով հիվանդանոցում ես նրան պատահել եմ դրա համար եմ գիտեմ որ ինձ հոգատար բժիշկ է ինձ գնացել եմ իր մոտ բուժման դրա համար եմ ես իրան ճանաչում որպես բարեկամ չեմ ճանաչում այսինքն կարծում եք որ սարքավորումները եթե ունենար կենտրոնը այո այո ամեն կերպ ես գնացել եմ հիվանդանոց ես տեսել եմ մարդու հոգատարությունը դրա համար եմ ես դրա համար ճշտի համար եմ ես եկել արդարություն եմ պահանջում, ճիշտն եմ ուզում ես իմանալ։ Մարդկանց տանում ձերբակալում, որովհետև մարդիկ ճիշտը չեն իմանում, դրա համար եմ ասում։ Ուրիշ բան եմ արդ չեմ եկել ես, եկել եմ, որ ճիշտն իմանալ։ Այն մարդին ազատ են թող գնայ աշխատի։ Նա ոչ մի մարդու վնաս չտվել, ոչ մի մարդու սխալ բուժօգնություն չի ցույց տվել։ Դրա համար եմ եկել ես։